Արտակին ուժերը սպասում են, երրորդ նախագահի համոզմամբ դրանք միաբևեր չեն, ու հիմա ուշադիր հետևում են, իրենցից ում ակնկալիքը կիրականանա։ Հիմա այսպես ուշադիր հետևում են, թե կապիտուլանտը իրենցից ում կխափի, բայց մենք այդքան շատ ժամանակ չունենք էլի սպասելու, որտեղ ժամանակը մեր օգտին չի աշխատում։ Սերժ Սարգսյանի դիտարկմամբ հաջորդ պատերազմի հավանականությունը մեծ չէ, հատկապես տեսանելի ապագայում, բայց այնինչ այսօր կատարվում է, նախագահի խոսքով ամենևին նման չէ խաղաղության։ Երբ որ ասում են մենք պատերազմ չենք ուզում, այդ չի նշանակում, երբ որ գամ մեզ մորթ են, մենք պետք է ասենք լավ էլի խնդրում ենք, ես երկուսի մորթ եք, ես երեքի մի մորթ եք։ Դա պատերազմ չի, երբ որ դու պաշտպանվում ես, երբ որ կտրում ես քո ժողովրդի վրա բարձրացրած այդ սրի շարունակությունը, ձեռքը, ես վստահ եմ, որ եթե դրա անհրաժեշտությունը լինի, բոլորս էլ դրան պատրաստ ենք լինելու։ ՀԿ ղեկավարը նշում է, թե որ դեպքում ընդդիմությունը կարող է իշխանափոխություն անել։ Հաջողության հասնելու գլխավոր նախապայմանը, ըստ Սերժ Սարգսյանի, իշխանության մասին չմտածելն է։ Տևական ժամանակ է, որ ասում եմ, Հայաստանի ընդդիմությունը կարող է իշխանափոխություն կազմակերպել, եթե հիմնական ընդդիմադիր ուժերը իրենց առջև միայն մեկ նպատակ դնեն՝ իշխանափոխություն, այլ ոչ թե սրան իշխանությունից հեռացնել, ապա գալ իշխանության։ Այսօր իշխանության գալու մասին ընդհանրապես պետք չի մտածել։ Սերժ Սարգսյանը պնդում է, որ պայքարելու են, եթե այլ ճանապարհ չլինի, պայքարի այլ ձևեր կկիրառեն։ Նախագահը հայտարարում է, որ պատրաստ են դաշինքի իշխանափոխությանը կողմ բոլոր ուժերի հետ, բացի մեկից։ Շաքե Ղազարյան, ժամդրատվական։